Ես կուզենայի մեր ծրագրերից մեկի մասին պատմել, որը որ կոչվում է ինժեներական լաբորատորիաների ստեղծում Հայաստանի բոլոր դպրոցներում, եւ ինչից մենք եկանք այդ մտքի։ Ուրեմն աշխարհում տեխնոլոգիական ոլորտը շատ արագ է զարգանում եւ բնականաբար առաջանում է մասնագետների խիստ դեֆիցիտ, եւ դա ոչ միայն մեր մոտ է, դա Միացյալ Նահանգներում է, դա Եվրոպայում է, դա Չինաստանում է, դա ընդհանրապես ամբողջ աշխարհում է, եւ 18 թվականին օրինակ ընդհանուր պակասը ինժեներ ծրագրավորողների աշխարհում է կազմելու է մոտավորապես 3 միլիոն մարդ։ Այդ ի՞նչ է նշանակում մեր համար։ Դա մեր համար նշանակում է, որ մենք ինչքան մասնագետ պատրաստ ենք, այդքան գործ կունենանք, հա։ Շատ պարս կարճ տրամաբանություն է, եւ բայց ըստ էության այդքան մարդ պատրաստելը, որը որ էական ազդի տնտեսության վրա, մենք պետք է հասկանանք, որ կրթական համակարգում դա պետք է պատրաստենք, հա։ Ակնհայտ է, որ դա համասարանական համակարգը չի, որովհետեւ համասարանական համակարգը նախ ինքը փոքր է եւ երկրորդն էլ պատրաստ չի նման ծավալի փոփոխությունների։ Այդ իսկ պատճառով մենք կանգնեցինք դպրոցի վրա։ Դա պատճառներից մեկն էր։ Երկրորդ պատճառն այն է, որ այսօր մասնագետների մեծ մասը ասում են, որ պետք է կա որոշակի ինժեներական գիտելիքներ, որոնք կարելի է տեղափոխել դեպի դպրոց։ Դա հատկապես օրինակ վերաբերում է ծրագրավորմանը։ Եվ երրորդ պատճառը այն է, որ այսօր բավականին գործիքներ կան, որոնք որ հենց դպրոցական ինժեներական կրթության համար ստեղծված են։ Եվ ըստ էության մենք տիրապետում ենք այդ գործիքներին։ Նաև ասեմ, որ չորրորդ պատճառն էլ կար, իհարկե, այն փորձը, որ մենք արդեն իսկ ձեռք ենք բերել, վերջի, կարելի ասել 2008 թվականից սկսած, վերջի 7 տարվա մեջ դպրոցներում ինժեներական կրթության հետ կապված։ Մասնավորապես մենք շուրջ 60 խմբակներ ունենք Հայաստանի տարբեր համայնքներում, ռոբոտաշինության խմբակներ, եւ մենք տեսել ենք այդ երեխաները ինչքան արագ են ուրեմն աճում, փոխվում։ Օրինակ մասնավորապես, ասենք 6 ամսվա մեջ երեխան, որը միջին թվանշանները ասենք 4-ից 5 է, ասենք դառնում է միջին թվանշանները 8-ից 9 կամ 9-ից 10։ Այսինքն երեխայի մոտ ոչ միայն բնագիտական առարկաների նկատմամբ հետաքրությունը փոխվում, այլ ընդհանրապես բոլոր առարկաների ու ընդհանրապես կյանքի նկատմամբ փոխվում։ Մենք երբ որ սկսեցինք ռոբոտաշինության զբաղվել դպրոցներում, եւ կամաց-կամաց մեր մոտ ձևավորվեց գործիքակազմ, մասնավորապես մենք հայտնաբերեցինք Scratch ծրագիրը, որը որ նախատեսած է 5-րդ դասարանից սկսած ծրագրավորում սովորացնելու համար, մենք դա թարգմանեցինք եւ լոկալիզացեցինք հայերեն։ Ավելին, մենք այդ ծրագիրը լրացուցիչ հնարավորություն տվեցինք այդ ծրագրին, հնարավորություն տվեցինք, որպեսզի երեխաները այդ ծրագրի միջոցով կառավարեն իրենց ռոբոտներին։ Եվ այսօր արդեն, քանի որ մենք ոնց որ ձևափոխել ենք այդ ծրագիրը այլևս կոչվում է աղվես, հա, եւ նմանատիպ ծրագիր կա, որը կոչվում է Turtle, եւ թարգմանել ենք հայերեն Դարլակրիա, ինքը ծրագիրն ենք թարգմանել, որը եւս հնարավորություն է տալի ծրագրավորել երեխաների։ Բացի դրանից, այդ ընթացքում, որ մենք զբաղվում ենք ռոբոտաշինությամբ, մեր գործընկերների հետ ստեղծեցինք ինժեներական, ստեղծեցինք նոյերի կոնսորցիում, որը միտված էր դպրոցներում կրթությանը ինժեներական, եւ այդ կոնսորցիումը ստեղծեց ինժեներական լաբորատորիա, եւ պատկերացեք, երեխան գալիս է կանստումա համակարգչի մոտ, եւ ամբողջ ինտերֆեյսը հայերեն է, որտեղ թարգմանվում է, Linux-ը հայերեն թարգմանած, ներսում գործում է ծրագրային լեզու, որով ինքը ծրագրավորում է, որը եւս հայերեն է։ Երեխան նայում է այն համակարգչին, որից որ օգտվում է այդ համակարգը, այդ համակարգչի ընդհանրը սմարթֆոնի չափերը ունի, բայց 8 core ուրեմն պրոցեսորով համակարգիչը ամենաժամանակակից, երեխան տեսնում է, որ դա ստեղծված է Հայաստանում, հա, կողքը դրած է երաչափ տպիչ մեքենա, որը եւ ստեղծված է Հայաստանում, կողքը դրած է երաչափ ֆրեզերային հաստոց, ծրագրային
ուրեմն կառավարմամբ սենսի մեքենա, որը ևս ստեղծված է Հայաստանում, ասեմ ավելին, անգամ նրա գլխիկը, որը որ ուրեմն խարապային հաստոցի այդ գլխիկը, որը որ տաշում է, ևս ստեղծված է Հայաստանում եւ ամենաբարձր որակ ունի։ Եվ ստեղ մենք հիմնական խնդիրը, որ լուծում ենք, դա երեխայի աշխարհընկալման փոփոխությունն է, այսինքն երեխան ինքը ցանկացած գյուղում Հայաստանի, լինի դա, չգիտեմ, Գորիսի գյուղում, թե Շամշադինի գյուղում, ինքը հասկանում է, որ ինքը չի ապրում Չ-կլասի երկրում, այլ ապրում է առաջի կարգի երկրում և համապատասխան գործիքակազմ ունի իր ուրեմն գիտելիքները բարելավելու համար։ Եվ երեխան այստեղ կարա ինքը ինչա գալիս է սկսում ծրագրավորելուց, հետո ինքը նույն համակարգիչ օգտագործում է իր ծրագիրը լին որպես ջոյստիկ կառավարելու համար, հետո ինքը երբ որ արդեն ասում է ռոբոտաշինության, իր ցանկացած մասերը եռաչափ պրինտերով տպում է կամ CNC մեքենայով տաշում է, այսինքն երեխան սովորում է ինչ բան է տաշել, ինչ բան է ռեալ առարկաները մշակել, ճիշտ չափեր ստանալ եւ այլ եւ այլը։ Հա, եւ այստեղ մենք ձևավորեցինք ըստ էության 4 գործիք, որը որ ուզում ենք տեղակայենք մեր դպրոցներում։ Առաջին գործիքը դա հենց այդ ինժեներական լաբորատորիան է, երկրորդ գործիքը մեր իսկ ստեղծած ռոբոտ կոնստրուկտորն է, որը որ մենք մշակել ենք 2-3 տարի առաջ, եւ այդ 60 դպրոցներում դա դրված է, եւ հնարավորություն է տալի երեխաներին առանց մոտիկ էլեկտրոնիկայի խանութ ունենալու այդ ռոբոտ կոնստրուկտորի մասերից մի շարք տիպի ռոբոտներ, ուրեմն նախագծել, սարքել։ Երրորդ գործիքը, որը որ ուզում ենք իրարենք, կոչվում է Atelier Lab։ Այդ գործիքի հեղինակը Etienne Delacroix-ը, բելգիացի է նա, դա ավելի շատ փիլիսոփայություն է, քան թե գործիք է, կայանում է նրանով, որ երեխային պետք է սովորացնել բանի գեղեցիկ առարկաներ կամ պիտանի առարկաներ ստեղծելու միջոցով, դա է սովորեցնելու ճանապարհը։ Եվ առաջին հերթին օգտագործում են հին համակարգիչները, որը ոչ ոքի պետք չեն, եւ այդ հին համակարգիչները երեխաները կարողանում են քանդել եւ այդ մասերից տարբեր նպատակներով օգտագործել, շարժիչները սարքել, ռոբոտների շարժիչներ, օրինակ, եւ այլն, տարբեր պիտանի բաներ սարքել, սա երրորդ գործիքն է։ Եվ չորրորդ գործիքը դա այս պահին live code կոչեցյալ ծրագրային միջոցն է, ինչ ենք դա ընտրել, որովհետեւ նա թույլ է տալիս մոբայլ հավելվածներ գրել, ծրագիրներ գրել, թե Android-ի, թե ուրեմն iOS-ի համար, եւ տեղադրել շուկայում։ Այսինքն մենք ուզում ենք հնարավորություն տանք 12-13 տարեկան երիտասարդներին, որոնք գտնվում են կարան Հայաստանի տարբեր տեղերում գտնվեն, ինտերնետով գումար վաստակել եւ օգնել իրենց ընտանիքների նորմալ կենսապահովմանը։ Ծրագիրը ավելի համապարփակ է, չի ավարտվում միայն 4 գործիքը տեղակայել, պատրաստել, հա, այդ ակումբների դասատուներին, դրանց մոնիտորինգ անել, տեսնել իրենք ինչպես են աշխատում, դրանց աշխատավարձ տալ։ Ծրագիրը ունի ևս 2 կոմպոնենտ, առաջին կոմպոնենտը կոչվում է 1 ընկերություն 1 դպրոց, այսինքն մեկ գաղափարը նրանում է, որ ամեն մի ընկերություն տեխնոլոգիական ոլորտի իր հովանուտակ է վերցնում 1 դպրոց, որը կայանում է նրանում, դա ֆինանսական հովանավորություն չի, դա մտավոր շատ փիլիսոփայական կարելի ասել հովանավորություն է, եւ ընկերությունը, ասենք գոնե երամսյակը 1 այցելում այդ դպրոց, պատմում է իր գործունեության մասին, երամսյակը 1 այդ երեխաներին բերում է Երևան, իր գրասենյակ, ցույց է տալի, թե ինքը ոնց է աշխատում, ցույց է տալի, թե ամեն մի աշխատողի ֆունկցիայի մեջ ինչ է մտնում, ինչ է դիզայները, ինչ է ծրագրավորողը, ինչ է մատակարարը եւ այլն։ Հա, սա մի ուղղություն է, որը շատ են կարևորում, եւ երրորդ ուղղությունը, ի վերջո, այդ երեխաները, որոնք այդ դպրոցի դուս են գալու, նրանք արդեն կարողանալու են առ դեռ համասարան չընթուված
աշխատել տեխնոլոգիական ընկերություններում։ Դրա համար երրորդ կոմպոնենտը ամենակարևոր կոմպոնենտն է, որը ավարտականն է այս ցիկլի, այսինքն ստեղծել պայմաններ, որպեսզի մեր մոտ շրջաններում տեխնոլոգիական բիզնես ստեղծվի։ Մենք այդ առումով բավական հաջողություններ ունենք, այսօր մենք ունենք տեխնոլոգիական ընկերություն Ղափանում, Գորիսում, Ստեփանակերտում, երկու ընկերություն ունենք, ընկերություն Իջևանում, այս վերջերս բացվեց Վանաձորում, Գյումրիում, եւ մենք ակնհայտ այդ փորձը տեսնում ենք, որ այսօր շատ ձեռնտու է նաեւ ֆինանսական առումով ընկերություններ ստեղծել հենց շրջաններում, եւ մեր երեխաները ըստ էության դրան այն երեխաները, որոնք ավարտեն, դրանք պատրաստ են, ենթադրաբար նրանց մի մասը գա Երևան համալսարան, բայց մյուս մասը կարող ամենալ աշխատել եւ համալսարան, ասենք, ավարտել օնլայն համալսարան կամ այլ։ Դրա համար մենք նախապատրաստում ենք այդ օնլայն համալսարանը։ Ծրագիրը մոտավորապես ներդրումները, որպեսզի մենք կարողանանք անենք եւ դա ստացվի, ինչ 18 թիվը մոտ 10 միլիոն դոլարի ներդրում է պահանջում, բայց հետաքրքիրն է նա, որ հենց մինչև 18 թիվը ինք իրան բանա հետ գնում է, որովհետեւ այն երեխաները, որոնք 15, 16, 17 թվին ավարտում են եւ սկսում են աշխատել, նրանց ուրեմն եկամտը հարկից եւ շահույթից, որ իրանք բերում են իրենց ընկերությունների համար, ուրեմն հարկերի տեսքով այդ ուրեմն 10 միլիոնը դուրս է գալիս։ Այսինքն բավականին հաշվարկված ծրագիրը ներկայացրել են կառավարությանը եւ սպասում ենք, որ կառավարությունը դրական արձագանք տա, մասնավորապես այդ ծրագրի այն մասերը, որը կառավարությունը պիտի ֆինանսավորի, եւ կարծում ենք, որ այս այն ծրագրերից է, որը Հայաստանը երրորդ աշխարից շատ արագ տեղափոխելու են առաջին աշխարհ։